1994 թվականին դաչաները լուրջ սխալ էր։ Մեր զրուցակիցն է քաղաքագետ Կայս Մինասյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման անհրաժեշտության մասին բանաձևի նախագիծը ընդունելու Ֆրանսիայի Սենատի որոշումը պատմական է համարում։ Նա նշել է, որ Արցախի միջազգային ճանաչումը մտնում է միջազգային օրակարգ։ Որքանով իսկապես այս հարցը մտնում է արդեն միջազգային օրակարգ։ Խորհրդանշորեն այո, եւ այս որոշումը գալիս է Մինսկի խմբի համանախագահին եւ անվտանգության խորհրդի մշտական անդամին պատկանող պալատից, բայց սա օրենք չէ, պարզապես անսահմանափակ բանաձև է, սա անհրաժեշտ առաջին քայլն է, բայց ոչ բավարար։ Երբ տեսնում ենք Ադրբեջանի եւ Թուրքիայի արձագանքները, այս քայլը այլ հարթություն է ստանում, բայց եկեք զգուշ լինենք եւ չերազանք։ Պարոն Մինասյան, հնարավոր է, որ բանաձևը տապալվի կառավարության կողմ։ Ոչ, քանի որ Ֆրանսիան տեղի է ունենում իշխանությունների տարանջատում։ Կառավարությունը պարտավոր չէ կատարի այն, ինչ օրենսդիր իշխանությունը խնդրում է, քանի որ դա միայն բանաձև է։ Հարցը այն է, թե կարող է կառավարությունը գործել ազգային ներկայացուցչության դեմ։ Ժողովրդավարության պայմաններում դա դժվար է։ Որքանով է ուշացած այս քայլը հայտնի հայտարարության կյանքի կոչելուց հետո։ Հայաստանի կողմից Արցախի անկախությունը ճանաչելու որոշումը ժամանակից հետ է 26 տարի ժամկետով։ Ֆրանսիայի կողմից ուշացումը պակաս է, քանի որ կարևոր է, որ Հայաստանը նախ ճանաչի Արցախի անկախությունը։ 1994 թվականին դա ճանելը լուրջ սխալ էր։ Պատմությունը շատ ծանր կլինի երեք նախագահների՝ Լևոն, Ռոբերտ և Սերժ, և այժմ Նիկոլի հետ։ Արդյոք հաջորդ քայլը պետք է լինի Հայաստանի Արցախի անկախության ճանաչումը։ Այո, առանց հետագա խոսելու, բայց այս հարցը պետք է դրվի Հայաստանում գործող ուժի առջև։ Ես պատրաստվում եմ վերծանել Չերչիլին։ Հայեր, դուք չեք ուզում պատերազմը պատիվը փրկելու համար, ունեցաք պատերազմ, պարտություն և անպատվություն, Արցախի չճանաչում։ Նոյեմբերի 26-ի ուշ երեկոյան վարչապետ Նիկոլ Փաշինյանը գրառում է արել, որ մեկ ժամվա ընթացքում երկու հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի հետ։ Նա նշել է, որ զրույցի ընթացքում խոսել են Երակոհմ համաձայնագրից հետո ստեղծված իրավիճակի, մարդասիրական հարցերի, սահմանագծման խնդիրների, Բերձորի բնակավայրերի մասին։ Փաշինյանը նշել է, որ այդպիսի հեռախոսազրույցներ ունենում է Պուտինի հետ գրեթե ամեն օր, օրական մի քանի անգամ, և այդ իսկ պատճառով ոչ միշտ են բարձրաձայնում դրանց մասին։ Նոյեմբերի 26-ի բարձրաձայնումը տեղի է ունեցել Սոտքի իրադարձություններից հետո, երբ ադրբեջանցի զինվորականները հայտնվել են հանքի տարածքում և փաստացի դրել Սոտքի ոսկու հանքը վերցնելու պահանջ։ Սոտքի հանքավայրը շահագործում է ռուսական կապիտալով ընկերություն։ Հանքը գտնվում է մի մասով Հայաստանի, մյուս մասով Ադրբեջանի տարածքում, ԽՍՀՄ քարտեզագրման համաձայն։ Ընդ որում, այդ քարտեզագրումը էլ միարժեք չէ, որովհետև կան մի քանի ժամանակագրական տարբերակներ, ինչը մասնագետներին հիմք է տալիս նշել, որ հանքը ամբողջապես Հայաստանի սահմանում է։ Ադրբեջանցիները, ինչպես մետր առ մետր առաջացել են Արցախի տարածքում պատերազմի ժամանակ, հասնելով Շուշի, այդպես էլ հետ պատերազմյան այսպես կոչված սահմանագծման ընթացքում անելու են ամեն ինչ մետր առ մետր դեպի Հայաստանի տարածք խորանալու համար։ Դա միանգամայն հասկանալի պահվածք է, անհասկանալին այն է լինելու, որ նույն պահվածքը չդրսևորի Հայաստանը, որպեսզի պատերազմի հետ դադարի նաև պարտությունը։ Այլապես առկա է իրավիճակ, երբ պատերազմը դադարել է, իսկ պարտությունը շարունակվում է, իսկ դա ընդամենը նոր պատերազմի նախադրյալ է, թե քանի տարի անց այլ հարց է, բայց պարտության ռեժիմի շարունակությունը նշանակում է նոր պատերազմի գեներացիա։ Հետևաբար, Սոտքի խնդիրը լոկ հանքի խնդիրը չէ, թեև ինքնին դա չափազանց կարևոր տնտեսական ռեսուրսի համար պայքար է։ Սոտքի խնդիրը ընդհանրապես ռազմավարական խնդիրների համատեքստում է, որ կան այժմ Հայաստանի առաջ, խնդիրներ, որոնց լուծման բանալին, սակայն Հայաստանի ձեռքերում չէ, հայտնի Երակոգմ համաձայնագրի տրամաբանությամբ։ Այստեղ է, որ առաջանում է հարցը, իսկ ինչ է ասել Պուտինը։ Հանրային քաղաքական շատ շրջանակներում հարց է հնչում, թե նա կպաշտպանի հայկական կողմի շահերը,
Մյուս կողմից հարցը այն է, թե ինչպես է նա պատկերացնում այդ շահերը։ Օրինակ, նա կարող է ասել, որ Հայաստանին ոսկու հանք պետք չէ, դա բնապահպանական վնաս է կամ աղետ, ինչպես օրինակ Ամուրցարի դեպքում էր ասվում 2.5 տարի։ Պուտինը կարող է ասել, թող ադրբեջանցիները ենթարկվեն ոսկու հանքի շահագործման աղետի, թող նրանց անցնի հանքը։ Թե Պուտինը այստեղ էլ կհայտարարի երկու ժողովուրդների շահերը հաշվի առնելու մասին, որ նրանք բավարարված զգան իրենց, օրինակ կիսելով նաև սոտքի ոսկու հարկը հայերի և ադրբեջանցիների միջև, պահպանելով եկամուտը ռուսական կապիտալի համար։ Իրականացվում են Հայաստանի և Ադրբեջանի սահմանի վերջնական ճշգրտման աշխատանքները, պարզաբանել է Հայաստանի ՊՆ-ն։ Կախված Վարդենիս սոտքի հանքավայր ադրբեջանական ներխուժման մասին տեղեկությունների հետ, որը տարածվեցին նոյեմբերի 26-ի երեկոյան տեսանյութերի հետ միասին։ Ըստ տեղեկությունների, որ հայտնել էին սոտքի դպրոցի տնօրենը, համայնքապետը կամ հանքի աշխատակիցները, ադրբեջանցիները մտել են հանքի տարածք և պահանջել են հեռանալ, ասելով, որ դա ադրբեջանական տարածք է։ Վարչապետի խոսնակը հերքել է, թե ադրբեջանցիները մտել են հանքի տարածք, բայց լուրերը շրջանառվել և ըստ էության տեսանյութերով հաստատվել են, որ ադրբեջանցիները առնվազն շատ մոտեցել են հանքին։ ՊՆ-ն պարզաբանել է, քանի որ ԽՍՀՄ-ից հետո ըստ էության չի եղել հայ-ադրբեջանական սահման այդ հատվածում և եղել է Հայաստան-Արցախ, այժմ ադրբեջանցիներին հանձնելուց հետո կա սահմանագծման անհրաժեշտություն։ Այդ ամենը անշուշտ հասկանալի է, սակայն անհասկանալի է, թե ադրբեջանցիները ինչպես են անարգել հասել միջև սոտք։ Խոսքը այն մասին չէ, որ նրանք պետք է հասնեին, այսպես ասած մարտերով։ Հարցը այն է, որ Հայաստանի կառավարության համար, որը ստորագրել է Եռակողմ համաձայնագիրը և ըստ այդմ քար վաճառի հանձնման ժամանակացույցը, խնդիրը պետք է լիներ կանխատեսելի, և կանխատեսելի լինելով այն պետք է լիներ իր զգայունությամբ հասկանալի։ Հետևաբար, չպետք է լիներ այսպես ասած տեղեկատվական անակնկալ և սոտքի հանքավայրի աշխատակիցների ու բնակիչների համար չպետք է լիներ ադրբեջանցիների անսպասելի այց։ Նրանք չպետք է հասնեին սոտքի հանք և առավել ևս առաջացնեին աժիոտաժ։ Ըստ այդմ, միանգամայն հասկանալի լինելով բացատրությունը սահմանագծման անհրաժեշտության վերաբերյալ, այդուհանդերձ անհասկանալի է, որ խնդիրը հանկարծ դառնում է անակնկալ, հարցադրումներով հանդերձ, ինչպես են ադրբեջանցիները հասել այդտեղ։ Այս պատկերը ավելանում է Արցախում ևս սահմանագծման անորոշություններին, որ արձանագրվում են այս օրերին թե գյուղերին կից տարածքների վերաբերյալ։ Այդ ամենն էլ իր հերթին առաջացնում է հարցեր, թե որքանով է հայկական կողմը տիրապետում իրավիճակին, դրա զարգացումներին։ Սա ընդհանրապես առաջացնում է հարցեր, այսպես կոչված Եռակողմ համաձայնագրի հետ կապված, այն իմաստով, թե ստորագրությունից ու պարտավորություններից բացի հայկական կողմը այդ համաձայնագրում կա որպես որևէ իրավասություն ունեցող սուբյեկտ։ Սրանք հարցեր են, որոնք էապես առնչվում են թե ազգային անվտանգությանը, թե հանրային տրամադրությունների և թե ընդհանրապես Հայաստանի Հանրապետության վարկին, պետական արժանապատվությանը, տպավորություն է, որ Հայաստանում փլուզված է անվտանգության համակարգը։ Ընդհանրապես, համենայն դեպս ստեղծված են այդպիսի տպավորության բոլոր նախադրյալները, և դրանք չչեզոքացնելու պարագայում դոմինոյի խիստ վտանգավոր էֆեկտը կարող է բերել լրջագույն հետևանքների։